Հայ-թուրքական հարաբերությունների հարցում քաղաքական ուժերը հիմնականում համակարծիք են։ Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի կարծիքով Հայաստանը Թուրքիայի հարցում պետք է կոշտ քաղաքականություն վարի։ Նրա խոսքով հայկական կողմի նախաձեռնած ֆուտբոլային դիվանագիտությունը Թուրքիային միայն ժամանակ շահելու հնարավորություն տվեց։ Այժմ նրանք նախաձեռնում են ֆուտբոլային դիվանագիտություն 2-ը, ինչը Մարտիրոսյանի կարծիքով ընդամենը իմիտացիա է, որով նրանք փորձում են ժամանակ շահել եւ հաղթահարել ցեղասպանության Ռամյակի հոգեբանական արգելքը։ Թուրքիան ինքը առանց որևէ նախապայմանի, եթե ցանկանում է իսկապես բարելավել հարաբերություն, առանց որևէ նախապայմանի պետք է բացի սահմանը հաստատի դիվանագիտական հարաբերություններ։ Եվ միայն դրանից հետո արդեն երկկողմանի սկսվեն բանակցությունները մնացած խնդիրների շուրջ։ Հակառակ պարագայում Եթե Թուրքիան խոսում է նախապայմանների լեզվով, Հայաստանը եւս պետք է իր պայմանները դնի բանակցային սեղանին։ Ցեղասպանության ճանաչում, հայրենազրտման հետևանքների վերացում։ Արմեն Մարտիրոսյանի կարծիքով Դավութողլուի այցից պետք չէ ոչինչ ակնկալել, նա շեշտեց, որ սահմանի բացման մասին ոչ մի խոսք չի եղել, իսկ այցելությունը ընդամենը հարաբերությունները կարգավորելու ցանկության իմիտացիա էր։ Իշխող հանրապետական կուսակցությունում նույնպես կարծում են, որ նախապայմանները այս հարցում անընդունելի են։ Քանի դեռ պաշտոնական Անկարան պատրաստ չէ առանց նախապայմանների հարաբերությունների, պատրաստ չէ վավերացնել այն պրոտոկոլները, որ ունասուրվել է 2009 թվականին Սյուրիխում, կարծում եմ ամեն ինչ իրենց ձեռքերում է։ Եվ երբ որ նրանք ասում են, որ իրենք պատրաստ են յուրաքանչյուր ջանք թափել, որպեսզի տարածաշրջանում հաստատվի խաղաղություն և կայունություն, կարծում եմ շան ջանք թափել անհրաժեշտ չի, անհրաժեշտ է անել էլեմենտար մի քանի քայլ, ինչի մասին ես խոսեցի։ Իշխող հանրապետականի խոսնակը նաև հայտարարեց, որ խաղաղության մասին կոչեր անելու փոխարեն ճիշտ կլիներ, որ թուրք գործընկերները անեին այն քայլերը, ինչը նրանցից սպասում է Հայաստանը եւ միջազգային հանրությունը։ Հայ-եղափոխական դաշնակցությունում նույնպես վստահ են, որ Թուրքիայի արտգործնախարարի այցը ոչինչ չի փոխի երկու երկրների հարաբերություններում։ Եվրոզա 15-ին տարած իրենք ուզում են ստեղծել խաբկակ, որի վրա ինչ-որ գործընթաց կա Հայաստանի հետ հարցերը կարգավորելու, որպեսզի հայ-ռամիագին, ցեղասպանության հայ-ռամիագին Թուրքիայի վրա ճնշումը հնարավորինս նվազ լինի։ Հենց այս նպատակները ձախողելու համար էր ըստ Մանոյանի երեկվա բողոքի ցույցը, որի նպատակը լրատվամիջոցների միջոցով աշխարհին տեղեկացնելն էր, որ Թուրքիան պետք է վերացնի շրջափակումը, ընդունի իր պատմությունը և դադարեցնի տարածքների բռնագրավումը։ Մանոյանը ասաց, որ հասկանում են Թուրքիայի հետ հարաբերություններ ունենալու կարևորությունը, բայց հայ-թուրքական արձանագրությունների միջոցով դրանց հաստատումն անընդունելի է։ Պետք է սեղանի վրա դնել շատ կարճ, պարզ երեք բարբերությամբ մեկ նախագիծ, որտեղ ասում են, որ երկու պետությունները որոշել են թևանագիտական հարաբերություններ հաստատել, երկու պետությունները որոշել են ցամաքային հաղորդակցության միջոցները ակտիվացնել, աշխատացնել, այսինքն շրջափակումը Թուրքիան հանի, և երրորդ, երկու պետությունները որոշել են իրենց միջև արգա բոլոր խնդիրները լուծել, խաղաղորեն միջազգային իրավունքի և պրակտիկայի համաձայն։